Վերջ։ Արցախի հարցի կարգավորման բանակցային գործընթացի նպատակը պետք է լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ անվտանգության համար մրգված Արցախյան ազատամարտի արդյունքների պաշտպանությունը։ Բանակցությունների արդյունքում Հայաստանի եւ Արցախի կառավարությունների համար ընդունելի համարված որևէ լուծում կարող է ընդունելի դիտվել միայն Հայաստանում եւ Արցախում ժողովրդական հավանության դեպքում։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ղարաբաղը Ադրբեջանը եւ վերջ։ Եվ կրկնում եմ, ես սա ինչի համար եմ ասում, ես ոչ թե նրա համար, որ անցյալին, ես գիտեմ, որ անընդհատ այս թեմաներով ձեզ հարցեր են տալիս, դու պետք է վստահ լինեք, այդ պատասխանը եմ վստահ եղել, ընդ որում ինչ որ ես ասացի, դա ոչ թե մեկնաբանություն է, սա փաստացի, փաստերով ապացուցվող։ Մեր սահմանը էս է, տեղ գյուղից են կոմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով։ Եթե Շուշին մա դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։